Եկեք հրճակենք, որ հզորը մեծամեծ գործեր է անում։ Հինը քանդում է եւ նորն է կառուցում, ամեն։ Հալելույա։ Հզորը մեծամեծ գործեր է անում, հզորը մեծամեծ գործեր է անում, հզորը մեծամեծ գործեր է անում։
որ մենք ասում ենք դա հրճակում է մեր կյանքի համար, ամեն, մենք ասում ենք հզորը մեծամեծ գործեր է անում, հինը քանդում է և նորն է կառուցում, և դա ասում ենք, որ Տերը նոր բաներ ունի մեր եկեղեցում, մեր կյանքերում անելու և մենք դրան հավատում ենք, ամեն։ Ուզում եմ կարդալ 145 Սաղմոսի 3-ից մինչև 7-րդ համարները։ Մեծ է Տերը և շատ օրհնյալ, և նրա մեծությանը չափ չկա, ազգ-ազգի կգովի քո գործերը, և կպատմեն քո զորությունները, քո փառավոր մեծության գեղեցկության վրա, և քո հրաշալի գործերի վրա կմտածեմ, քո ահավոր զորության մասին կխոսեն, և ես քո մեծությունը կպատմեմ, քո շատ քաղցրության հիշատակը կհրատարակեն, և ցնծությունով կպատմեն քո մեծությունը, ամեն։ Մեր Տերը հզոր է, մեր Տերը սուրբ է, մեր Տերը փառավոր է, ամեն։ Հալելույա, եկեք շարունակենք երկրպագել Աստծուն։ Մեծ ու հրաշալի են քո գործերը, Սուրբ է իմ Տերը, սուրբ է իմ Տերը։
սուրբ է, սուրբ է, սուրբ է,